Հարգելի հայրենակիցներ, որքան ճանասիրություն կա Հայաստանում իշխանությունը զավթացների մոտ, մոռացության տալ Արցախը, Արցախյան հաղթանակն ու հայ ժողովրդի արժանապատիվ անցյալը։ Այդ ճանասիրությունն է, որ ստիպում է իրենց համար առօրյա դարձած արդեն կեղծն ու սուտը ամբողջությամբ օգտագործել Արցախյան հիմնահարցի բանակցային գործընթացը խեղաթյուրելու համար։ Խեղաթյուրում են այն իրականությունը, որտեղ հայ ղեկավարը հասել էր նրան, որ Ալիևը հրապարակային խոսում էր Արցախը ճանաչելու ճնշումների մասին։ Խեղաթյուրում են այն, որ հայ ղեկավարը հասել էր սահմանի ողջ երկայնքով միջադեպերի հետաքննության մեխանիզմների ներդրման խիստ հայկական կարգավորմանը։ Բայց դրա փոխարեն դավադիրները հիմա Թուրքի հետ ունեցած լուր համաձայնությամբ ու պայմանավորվածությամբ օգնում են Ալիևին, որն ասում է. «Արցախ չկա, Միսկի խմբի համանախագահներն էլ անելիք չունեն»։ Վատագույնը այն է, որ այստեղից առարկություն ընդհանրապես չի լսվում։ Անտեսելով հետևողականորեն խեղաթյուրելով հայկական կողմից բանակցային ձեռքբերումները, ակնհայտ դարձած այն հանգամանքը, որ Արցախն Ադրբեջանի կազմում լինելու քննարկում արդեն չկար, որտեղ Միսկի խմբի համանախագահների հայտարարությունները, գործընթացի հաջորդականությունը և հայկական կողմի առաջարկների ընկալվածության բարձր մակարդակը դրա ուղղակի վկայությունն էին մշտապես շեշտվող Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքով։ Դրանք թողած, իրենք այսօր իբր բանակցող անվանողը իր խոսքում բառացիորեն ձևակերպում է մեջբերումներ, որոնք արտացոլում են Ադրբեջանի դիրքորոշումը, օրինակ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևի և Արցախի հայկական կարգավիճակի վերաբերյալ։ Կարգավիճակից բացի խոսվում է նաև շրջանների վերադարձի մասին։ Ժամանակս չի ների ամբողջությամբ խոսել այս թեմայի վերաբերյալ, բայց մի հրապարակային հիշեցում անպայման անելու եմ։ Ալիևի այն հայտարարությունը, որ ասում էր. Բանակցային այնպիսի լուծում է մշտապես դրված եղել սեղանին, որտեղ ըստ համանախագահների անգամ Քելբաջարն ու Լաչինը ընդմիշտ մնալու էին Հայաստանի հսկողության տակ։ Էլ չեմ խոսում հայանպաստ հանրաքվեի, այդ հանրաքվեի ժամանակ բնակչության հարաբերակցության մասին, այսինքն հայերի մոտ 75% գերակայությամբ։ Հանրաքվե, որ կազմակերպվել էր Արցախում, փաստացի Արցախի բնակչության և ըստ էության գործող իշխանությունների կողմից։ Ու վերջում, եթե Արցախյան բանակցային ողջ գործընթացը հայերի համար այդքան վատն էր, ինչպես դուք եք ասում, ու իբր թե այդքան բարենպաստ Ադրբեջանի համար, ապա ինչու էր հենց կարգավորումներից ու Միսկի խմբի համանախագահների ձևաչափից մշտապես փախչում Ալիևը։ Բանակցային ողջ գործընթացի, Արցախյան բանակցային ողջ պատմության մասին ես տեղեկանում եւ հետաքրքրվում եմ Ալիևից։ Սրանք իմ խոսքերը չեն, հարգելի հայրենակիցներ։ Սրանք թերևս ասված եզակի ճշմարտությունն է, որ երբևէ ասել է Նիկոլը ու միաժամանակ սա այսօրվա Հայաստանի ու Արցախի մեր բոլորի դժբախտությունների հիմնական պատճառը է։